Հաղորդման գործընկերն է Report AM կայքեջը։ Report AM իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Ոտնաթաթերի վրա կանգնելն ու մեծ քայլերով առաջ շարժվել երկար չի տևում։ Երկիր մեդիայի և ուրբաթակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ, բարի կիրակի։ Սիրելի հեռուստադիտող, մենք մի փոքր փոփոխել ենք ձևաչափը։ Այսօր տաղավարում կհյուրընկալենք թե լրագրողներին, թե հիմնական դերակատարներին միևնույն թեմայի շուրջ բանավիճելու նպատակով։ Հետևեք մեզ։ Սոցիալական ուղղվածության կայուն բյուջե 2012 թվականի գլխավոր ֆինանսական փաստաթուղթը, որ նմանվորակում է ստացել, կառավարությունն արդեն ներկայացրել է խորհրդարանին, որտեղ տարբեր հանձնաժողովների մակարդակով ընդնանում են բուրըն քննարկումներ։ Բյուջե 2012-ը կանխատեսում է 4.2% տնտեսական աճ, ընդ որում բյուջեի հավելյալ 101 միլիարդ դրամ մուտքով։ Բյուջեի նախագծին զուգահեռ կառավարությունը ներկայացրեց հարկային նոր փաթեթ, որ նախատեսում է հարկային բեռի ավելացում, վարչապետի հավաստմամբ այն ոլորտներում, որտեղ կան եկամուտներ և դրանք պետք է պատշաճ կերպով հարկվեն։ Առաջին հարցս ուզում եմ ուղղել տնտեսական հարցերով, վերլուծականներով հանդես եկող լրագրողներին։ Այ իշխանությունը և կառավարությունը ընդհանրապես հայտարարել էր, որ սա սոցիալական բյուջե է։ Ես կուզենայի հարցնել ձեր կարծիքը դրա մասին։ Ուրեմն սոցիալական ուղղվածության բյուջեին ասում ամեն տարի իշխանությունները ներկայացնելուց բյուջեի նախագիծը դա հայտարարում է, սակայն ըստ ինձ դա ընդամենը հակաճգնաժամային ալչուտ կարելի է որակավորել, որտեվ առաջարկելով թոշակարին 27,000-ի տեղը 30,000 դրամով ամսական ապրել, այդտեղ ոչ մի սոցիալական քաղաքականություն չկա, այդտեղ զուտ ինչ-որ կենսամակարդակ, ինչ-որ ձև ապահովել։ Այդ դեպքում որոնք են հիմնավորումները, որ ինչ-որ սոցիալական փաթեթ կա, որով սոցիալական փաթեթ կա, իհարկե ծախսերը շատ մեծ են բյուջեում սոցիալական, սակայն դրանք բավարար չեն։ Ուղղակի այդտեղ համաձայն են, որ միգուցե միջոցներ էլ չկա, կհակադարձեն երևի կասեն, որ որտեղից վերցնել միջոցներ, որ դա ապահովել, սակայն ավելի ճիշտ կլներ այդտեղ ասել ժողովրդին, գոնե ճիշտ ասել, ասել ժողովուրդ ջան, քանի տարի է ներկայացնում ենք, այն մյուս տարի ենք վատ ապրելու, բայց ինչ-որ պայծառ ապագայի ակնկալիքով, որտեվ սա նույն հասարակության մեջ ինչ-որ դժգոհություն ու մի տեսակ չի ընդունվում, այ թե մարդուն ասում ես, լավ մյուս տարի 30,000 դրամ քեզ ամիսը կտանք, որ ապրես, ու սոցիալական ուղղվածության սա բյուջե է, այդ մարդը չի հասկանում։ Հասարակությունը հասկացավ, որ դժգոհ լինի ընդհանրապես այս բոլոր տեխնիկական քննարկումները, իսկանով ավելացավ 101 միլիարդ վերաբերվում է ոչ թե սոցիալական, այսինքն այդ տեղեկատվություն ստացողներին, որը սպասում է ակնկալում է ինչ-որ բան, ավելի շուտ էքսպերտնի հասած շրջանակներին, լրագրողներին կամ ինչ-որ շրջանակներին է դա ուղված, սակայն ես կուզեի միան դա նշել, որ ոչ սոցիալական բյուջե ոչ մյուս տարի ենք ունենալ ուղղվածության, ոչ այս տարի ենք ունեցել, և երևի թե վերջի բավականին երկար տարիների ընթացքում երբեք չի եղել սոցիալական բյուջե, այլ եղել է ընդհանուր հակաճգնաժամային բյուջե, որով առաջարկել ենք մեր 500,000 գրեթե թոշակառուներին, գումարած դրանց նպաստավորներին, մի ձև յոլատանել, հա, յոլատանել, այսինքն այդ նույն բարձրացումը անցյալ մյուս տարվա, որ պետք է տեղի ունենա 10%-ի չափով, դա զուտ ոնց որ գնաճի հետևանքները հարթելու համար է, որտեվ հավասարա գրեթե գնաճին, գնաճը խոսքը չեմ ասում օֆիցիալ գնաճի մասին, որը մեր մոտ հիմա 5.5%-ը, այ պարենային գնաճին, որը ընդհանրապես ավելի մեծ է։ Հայք, դուք ինչ եք կարծում, սա սոցիալական բյուջե էր, թե Ռուբեն անընդհատ պատտվեց այդ բառի շուրջ, բայց այդ բառը երևի պահի տակ չի, գոյատևման ուղղակի բյուջե, ուղղակի որ կանք մենք, հա, ասենց ինչ-որ մարդկանց աշխատավարձ ենք տալիս, ուսուցիչներին ինչ-որ աշխատավարձ ենք տալիս, բժիշկներին տալիս ենք, ասենց գոյատևման բյուջեը հերթական որևէ բանով աչքի չընկնող խեղճու կրակ, ես կասեի, ինքը իրանով բյուջե չի, իսկ 10% ավելացումը բացի գնաճի բանից, եթե դոլարի վերածենք, հա, եթե կողտարի մի 5% էլ դրամը արժե զրկվի, կգա, որ նույն բյուջեն արդեն քանի տարի նույն չափի, նույն մակարդակի, իսկ 12 թվականի Սերժ Սարգսյանի ծրագրով, ասենք, եթե չեմ սխալվում, ուսուցիչը արդեն պիտի 700 դոլարի մոտ աշխատավարձ ստանար այսօր, 110 քանի հազար դրամ ընդամենը միջին աշխատավարձը, այնպես որ
Չէ, մի բանով առանձնանում է 18 միլիարդ դրամ չինովնիկներին եւ դասատուներին այդ սոցիալական փաթեթը ապահովել։ Պարոն Ոստանջան, ըստ էության կայունության բյուջե կարելի է սա անվանել, բացական առումով կարծես թե լրագրողներն ասացին, որ սա կայունության բյուջե կարելի էր անվանել։ Հիմա ես մի հարց եմ ուզում ավելացնել։ Եվրոպայում գործընթացները ցույց են տալիս, որ հավանաբար դոմինո էֆեկտով մի շարք երկրներ կարող են նույնիսկ դեֆոլտ հայտարարել, իսկ մենք, եթե չեմ սխալվում, մեր արտաքին առևտրի ներկրման առումով 25-30%-ը Եվրոպական միության երկրների հետ էր։ Այս դեպքում այդպիսի հաստատումը, որ կայուն բյուջե կլինի, ընդունելի է։ Եթե բյուջեին որևէ անվանում տալը, ես այն անվանումը չի, ասենք կառավարություններ ասում, այդ անդերս խիստ փոքր են դեռևս, եւ բնականաբար սա է մեր հնարավորությունները, երբ մենք ուզում ենք յուրաքանչյուր տարվա ինչ որ մի բյուջեին անվանում դնենք, ուրեմն եթե ասում ենք սոցիալական, հասկանալի է, որ բոլոր ծախսերի մեջ պետության կողմից իրականացվող գործառույթների առումով դեռևս սոցիալական խնդիրների համար ավելի մեծ հատկացումներ ընդհանուր տեսակարգիչը մեծ է, բայց դա պետք է սկզբունքային չի, այսինքն դա որպես քաղաքականություն չէ, փիլիսոփայությունը հակաճգնաժամային, այսինքն մեղմելը չի, ավելի լավ չէ անվանել ազնիվ, որտեղ այլ քաղաքացիական պայմաններում միգուցե նաև ասենք ընդհանրապես սոցիալական խնդիրները մղվեին ամենահետին փոխ։ Ես նկատի ունեի, որ այստեղ սկզբունքը ի սկզբանե սոցիալական քաղաքականություն եւ սոցիալական համերաշխության քաղաքականությունը չէր, այլ ավելի շատ հակաճգնաժամային։ Մենք հնարավորությունների առումով այդպես շատ մեծ հնարավորություններ բնականաբար չունենք ռազմավարական ստրատեգիական բնույթի ռեսուրսներ, բոլոր պարագաներում հասկանում եմ, որ ամբողջ մոլորակում եղավ ֆինանսական ճգնաժամ։ Այդ ֆինանսական ճգնաժամի համար հիմա ինչպես դուք ասեցիք, ասենք հակաճգնաժամային, ոնց ուզում եք անվանումը դրեք, կամ հետ ճգնաժամային, բոլոր պարագաներում Հայաստանի Հանրապետությունը անվանումը շատ բան է փոխում։ Դա ավելի խոցելի է այդ ճգնաժամային երևույթների նկատմամբ այնքան հասարակ process է ընթանում, որ մարդիկ տեսնում են, հասկանում են, եւ ինչը թաքցնել, թաքցնելու ոչինչ չկա, պարզապես պետք է մտածել, ես վերջացնում եմ, որ այո, մեր այս սուղ հնարավորությունների պայմաններում, ֆինանսական ճգնաժամի պայմաններում, եթե մենք չգտնվեցինք, լրը չմղվեցինք հետին պլաններ, այդ նշանակում է ավելին մենք կայունության որոշակի էլեմենտներ ենք տեսնում, մենք իրավունք չունենք դա չգնահատելու, առավելի ևս, երբ մեր հետագա տարիներին մասնավորապես որքան էլ Հայկը ասեց, որ գոյատևման է, ուզում եք գոյատևման անվանեք, բայց բոլոր դեպքերում միտումները, սկզբունքները, մոտեցումները կան, որոնք մեր համար կստեղծեն նախադրյալներ։ Դուք պնդում եք, որ պիտի մեղմվի այդ ճգնաժամը ըստ էության, այս բյուջեի փորձ կատարվի, որպեսզի խորքային շատ չլինի։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, պարոն Այվազյան, փաստորեն հարկային բեռը մեզ մոտ փոխվում է, 101 միլիարդ լրացուցիչ դրամ պիտի մուտքագրվի բյուջե։ Մենք արդեն 39%, եթե չեմ սխալվում, թե 36% աղքատություն ունենք երկրում, սա մեր վիճակագրությունն է։ Այդ դեպքում ովքեր են այս լրացուցիչ 101 միլիարդը, այսինքն ում ուսերին է լինելու այս բեռը, ովքեր են վճարելու։ Մենք մանրամասը քննարկել ենք այն հիմնական որ այս դրական փաթեթը, որը ինչ որ չափով նաև ապահովել է բյուջետային մուտքերի մասը, եւ ասում են, որ այդ փաթեթի ամբողջ արժեքը կազմում է ընդամենը 13-14 միլիարդի կարգի գումար։ Եվ հիմնական բեռը, որը որ այս փոփոխությունների արդյունքում, որը պետք է իրականացվի նոր մեխանիզմներ, դա երեք ուղղությամբ կարելի է բաժանել, դա խոշոր բիզնեսին որոշակի հարկման մեխանիզմների, նոր հարկման մեխանիզմների ներդրումն է, դա երկրորդը կարող եմ ասել շքեղության որոշակի հարկատեսակների կամ շքեղության որոշակի առարկաների ձեռքբերման, այսպես ասած, նոր հարկային դրուկաչափերի կամ նոր մոդելների կիրառումն է, եւ երրորդը ստվերային
տնտեսության փաստորեն կրճատման ուղիներն են, որոնք որ իր հերթին բերելու են։ Իսկ մնացած ամբողջ, ասես, այդ մոտ 64 միլիարդի կարգի գումարը, ինչի մասին որ մենք խոսում ենք, հիմա ինչքան կուզեն ընդունեն կամ չեն ընդունում, ասում են, թե ասենք թվերը վիճակագրական վարչությունից տրված է, դեռ ինչ-որ ձևի ներկայացված է, ամենայն դեպս 4.2% համախառն ներքին արդյունքի աճը, եթե մենք նաև հաշվի առնված նաև որոշակի առումով նաև գնաճը, ապա ավելի 64 միլիարդ, այսինքն որպես նոր այդպիսին բեր, փոքր և միջին բիզնես ընդհանրապես ձեռնպայ է մնալու և կա փոքր և միջին բիզնես ընդհանրապես դնայած ու աշկերով ենք նայում, եթե մենք խոսում ենք ընդհանրապես մոտարապես տնտեսական դաշտում ընդհանրապես գործում է մոտ գրանցված են 130 000 ձեռնարկատերեր և 130 000 ձեռնարկատերերից մոտ 63 000, 64 000-ը դրանք փոփոխական թվեր են, տրամադրում են կներեք հաշվետվություններ, այսինքն մշտական աշխատում են և 1000 հարկատուններով ապահովում են 75%-ը, 25%-ից թվումները նաև մտնում են դրատակ։ Փաստորեն մեզ մոտ ներքին մրցակցությունը ի տարբերություն մեր Եվրոպայի կենտրոնական Ասիայի տարածաշրջանի շատ ավելի փոքր ցուցանիշ եւ նաեւ ինդեքս է արձանագրել։ Այդ պայմաններում երբ որ մեզ մոտ կենտրոնացում կա եւ խոշորացում, ձեր գնահատականները որոնք են, մենք ունենք փոքր եւ միջին ձեռնարկատիրություն եւ ինչ ծավալներ ու ինչ ազդեցությամբ կա հենց այս սրահի տարբեր մաներ, բայց այստեղ մի ուրիշ բայց կա, տպավորությունն այնպիսին է, որ պետությունը անընդհատ ոնց ասեմ ճակատամարտի մեջ է փոքր այդ բիզնեսի հետ։ Փոքր բիզնեսը ընդհանրապես չպիտի գնահատվի որպես հարկման բազա, հա, այնպես ընդհանուր, որպես հարկ ապահովող երկրի համար, հարկ ապահովող բան, այլ պիտի ապահովի մարդկանց կենսա որոշակի կենսա մակարդակ։ Միևնույն է, այդ մարդը երբ որ այդ մարդը փողը իր փոքր բիզնեսից փոքր գումարը ստացավ, միևնույն է գնում է խանութ հաց առնում, այդ հացի մեջ արդեն դրված է հարկ, հասկանում եք, այնպես չի, որ ինքը եթե դուք իրան ընդհանրապես չհարկեք, նույնիսկ ինքը ընդհանրապես հարկատու չի, ինքը հարկատու է, ինքը գնում շաքարավազը առնում ու այդտեղից հարկ է վճարում, բայց խնդիրը այստեղ այն է, թե պետությունը որքանով չի խանգարում փոքր բիզնես, չկա այդպես բան, հա, որ պետությունը պիտի օգնի, որ պետությունը օգնելու խնդիր չունի, չնայած վերջի շրջանում անընդհատ պետությունը աջակցելու է, պետք չի պետության աջակցությունը, պետքա որ պետությունը ընդհանրապես չխանգարի առաջին հերթին փոքր բիզնեսին, եթե խանգարում է, եթե այդքան ունի, այդքան այսպես բառը կա, հա, այդ դուխը ունի, թող խոշոր բիզնեսին խանգար, տեսնեմ ո՞նց է խանգարում։ Պարոն Այվազյան, կասկածում եք դուք իրեն։ Իհարկե կասկածում եմ։ Ասեք, քանի կներեք, քանի տոկոսով էր հարկվում, ի՞նչ մաքսային արժեքից էր հարկվում շաքարավազը մինչև այս տարվա օգոստոսը։ Դե դուք գիտեք, դուք էլ ասեք իմ։ $300-ով։ Դա ի՞նչ է նշանակում։ Որ շուկայական գինը շաքարավազի $800-ը նույն մաքսային արժեքը վերջնու վաճառքի սպառողական գները ենթադրենք մենք հարևան երկրի։ Դե որտենց որ մենք ծորենի վրայից էլ հանեք, ծորենի վրայից էլ հանեք, բայց ո՞նց ծորենի վրայից հանեք հացը 20-30%-ով կթա։ Եթե մենք ապրում ենք Սարի գլխին, ընդհանրապես կապ չունենք։ Բայց ի՞նչ շաքարի, բայց շաքարի հարցով մենք ապրում ենք Սարի գլխին, հա, բանով ծորենով չենք ապրում Սարի գլխին։ Ուրեմն եթե բոլորի նկատմամբ կիրառեք, նախ առաջինը որ դուք ասում եք, մենք բոլոր դեպքերում նշում ենք, որ մենատիրական կամ խիստ կենտրոնացումը բնականաբար շուկայական տնտեսության այսպես ասած խաթարող եւ համենայն դեպս գնաճի որոշակի չափով ապահովելով շուկայի նորմալ մուտքը եւ երկրի չափավորելու պարագայում դու ունենում ես շուկայական տնտեսության ոչ 100 վարկած, բայց համենայն դեպս նաեւ այն գործառույթները, որոնք որ իրականացում են այս վերջին ժամանակահատվածում, միանշանակ ուղղված են այդ, որտեղ մենք օրենքով տնտեսական մրցակցության համենայն դեպս օրենքով մենք արդեն ենք թույլատրել ենք շուկաներում, որպեսզի արկա լինի, ենթադրենք, ասենք, գերիշխող դիրք։ Մենք ասում ենք, որ դու կարող ես լինել մենատեր, բայց քո մենատերական դիրքը տիրամությունից չարաշահել։ Երբ որ մենք ասում ենք, առանց գների հիմնավորման, եթե դու գինդ կբարձրացնես, մենք ամբողջ գումարը կվերցնենք, կտանենք պետական բյուջե։ Պլյուս դրա մի հատ է դու կանենք։ Հիմա մենք խոսում ենք փոքր և միջին բիզնեսի մասին, եւ ասում ենք, որ փոքր և միջին բիզնեսը մենք ճակատամարտ ենք տալիս, ցավոք սրտի լրիվ այլ հակառակ պատկերն է։
Բացի այն, որ պետական ծրագրեր կան, այսինքն փոքր եւ միջին բիզնեսին հատկացում է արտոնյալ վարկեր, տարբեր միջազգային կազմակերպություններից, որի գումարը ազդում է տարբեր տարիներին, ասենք նախածած տարի 80 միլիոն, 50 միլիոն եւ այլն, որոնք որ ըստ նպատակային հանրահաշտությունից ներկայացնեմ, փոքր եւ միջին բիզնեսի հարկման բազան ընդհանրապես փոխված է դի տարբերություն մնացած։ Օրինակ, ունենք պարզեցված հարկի, այսպես ասած չխտա, որի վրա աշխատում են մոտավորապես մոտ 30-40 տնտեսվարողներ, եթե ոչ ավելի։ Դա նշանակում ասում է, քո ծախսերը այդ կիսապրատ ապրանքը գրելով, եթե դու գբերես, ինչքան ստացել ես, մեկ էլ ինչքան ծախսել ես, հանում ես 20% ու պետությանը։ Այսինքն 58 ու 75 կամ ավելացված արժեքի հարկը 70-ի շրջանը գծրի։ Եթե ես չեմ սկալում, երկրորդը, այս փոփոխությունները մի մեծ արյուծի բաժին։ Մենք հանեցինք հաստատագրված վճարների դաշտից, որը որ ինքն իր հաշվառման առումով, ինքը իր բոլոր առումներով շատ բարդ էր, տարան կարտոնագրային վճարների դաշտ։ Այսինքն սա ինչա նշանակում, այսպես ավելի Պարզ ընտրելի ձևով ես ձեզ ասեմ։ Սա նշանակում է, որ դու տալիս ես երամսյակային 1 գումար, քո ելակետային տվյալները, եւ ընդհանրապես որևէ մեկ ստուգման հետ կապ չունես դու։ Ընդհանրապես։ Ես իսկապես ուզում եմ նաեւ հարցալ, հիմնավորումները այնպիսին են, որ կարծես թե այսօր բյուջեն լավն է լինելու, նաեւ համակարգը։ Նոր բյուջեն դա այն է, ինչ ունենք։ Եվ երկրորդը ես նորից ուզում եմ պարոն Բոստանջանին թե թույլ կտաք, ասեմ։ Գիտեք ի՞նչն է խնդիրը սրան մեջ կար։ Մենք բյուջեի շումի անուն ենք դնում, սկսում ենք հերոսապարի տանունը սկսել բացահայտել։ Ասենք սոցիալական զարգացմանը սա է հնարավորությունը։ Սա այն, եթե կա, որ մենք գիտենք տեղերը եւ մենք չենք վերում ներկայացնել, դա էլ խնդիրը, որ մենք ասում ենք, ստեղ պահում ենք։ Չէ, հնարավորությունների հարցը մի կողմ, ախր բյուջեի մեջ կարելի է դնել, ասենք թե 10 տարի առաջ, որ մենք զարգացնում ենք սերտիֆիկացման ինստիտուտը, մետրոլոգիա եւ այս ինստիտուտները, որ այսօր կարողանանք Եվրոպա արտահանել, իսկ Եվրոպան այսօր չի ընդունում մեր ապրանքը, որտեվ չի համապատասխանում բազմաթիվ ստանդարտներին, չսպասենք, որ 2010 թվին, 11 թվին կգա այս արևելյան գործընկերությունը, մեր լաբորատորիաներին կբերի սարքավորումներ, որ մենք սերտիֆիկացնենք, որ եվրոպացիին ապրանք անենք։ Խոսքը սրա մասն է, բյուջեն կարելի նախատեսել ուղղություններ, պարոն Բոստանջան ասում է, համակարգեր կա զարգացման եւ այլ եւ այլը։ Հա, այդ համակարգերը բյուջեով պետք է խթանվի, որ մենք 10 տարի առաջ ունենայինք այն դաշտը, որ այսօր կարողանանք նույն ձուկը արտահանել, ասենք թե բացի Ռուսաստանից նաև Եվրոպա։ Սոկերը, այդ ջերմուկը չեն կարող արտահանել, որովհետև ստանդարտներ չունենք, սերտիֆիկացում չունենք։ Նորեկան եվրոպացի կետ իրանց արևելյան ծրագրով դնում ենք, մենք էլ գնում ենք ճակատները պահում ենք։ Մի առանձնապես մեծ գումար էլ չէ, թե պարոն Ավազյան ասեք, այդքան հնարավորությունը չունենք։ Չէ, դա ընդհանրապես մի դուք շատեր լինեք, քանի որ իմ անունը այսպես հիշատակեցիք, ազգային ժողովի կանոնակարգով գնում, իմ անունը հիշատակումը պետք է ապահովեն կարձականքի, ասեմ ես ձեզ։ Ես համեմատ եմ, մի ընդհանրապես կարող է կազմում 5-ից 10 միլիոն դոլարի հետ կապված, պետական բյուջեի հետ կապված։ Առավելագույնը մասնակիցների վերապատրաստումով, բայց այդ գործընթացը երկարատև ընդ գործընթացը եւ ազատ առևտրի համաձայն ընկերին անդամ երկիր դառնալու համար ինձ թվում է, որ այս տարածաշրջանում դա ինքն այն մեջ քաղաքական խնդիր է պարունակում, ժամանակներ մենք ունեցել ենք քվոտաներ։ Այսինքն պատրաստվել, որ համակարգային պատրաստումների մենք ունենանք գնանք, բայց եկեք մենք հաշվի առնենք, որ գիտեք ինչ կա, ունենք նաեւ այլ խնդիրներ։ Ես միանշանակ ծեր եմ համամիտեմ։ Այսինքն ստեղծել այն ինֆրաստրուկտուրաները, որը վաղը չեմ հիսուր ու մեզ հնարավորություն կտա ավելի լայն շուկաներ գրավելու հետ կապված, միանշանակ համոզվում եմ։ Պետք է համաձայն չլինեք, պարոն Այս, դու պետք է այն, որ նախարարից դարակ պատգամավոր այդ ժամանակն է, որ բերում էին բյուջեն 2008 թվին, ասեք ինչի՞ էս բանը մեջը չկա։ Իսկ դες ինչա՞ թվում դա չենք ասել։ Չէ, դրանց մասին չեք ասել։ Բայց ինչի՞ էս դες թվում, որ ես ասես քաչա տեղյակ եմ նայվել ձեր ասածին, որ այդ քվոտաները, որ ժամանակի ընթացքում այդ կոասած թարապ ձկի, խեսկետնի եւ այլ ապրանքատեսակ ների համար նույն Եվրոպա արտահանման համար մենք ունեցել ենք 600-ից 800 տոննաներ քվոտաներ առանց համապատասխան սերտիֆիկացման գործընթացի։ Մեր տարբեր քննարկումների դեպատների ժամանակ, որքան ես նկատում եմ, հիմնականում կարծեք թե ոչ մեկն է սխալ բաներ չի ասում, մասնավորապես այստեղ փոքր եւ միջին բիզնեսի խանգարելու սերտիֆիկացիայի, բայց մեծ process-ների համար սրանք կետային խնդիրներ են, որոնք ըստ էության համակարգի բնույթ չեն կրում համակարգային եւ բնականաբար չեն կարող տվյալ երկրի զարգացումը ապահովել։ Պետք է մոտիկանալ մի ռոպե, պետք է մոտենալ տվյալ հարցերին այլ ձևի։ Մասնավորապես Գևորգյան Հայկը ասում է, փոքր եւ միջին բիզնեսը, ի՞նչ բիզնես է, մարդիկ յոլա գնալու։ Ուրեմն ես ձեզ հավատացնում եմ, եւ դա իմ հայտնագործություն չէ, դուք կարող եք բոլոր տեղերում ծանոթանալ դրան, որ ամբողջ աշխարհում ցիվիլ, ես քաղաքակրթված հարուստ աշխարհների մասին եմ խոսում, ուրեմն
համախառը ներքին արդյունքի 65-ից 75% ապահովում է փոքր և միջին բիզնեսի կողմից։ Մեր մոտ որոշակի վերապահումներով, դրա մասին ասում են այսպես կոչված 40%, որը սարսափելի փոքր թիվ է։ Բայց դեռևս այդ տոկոսի մասին չխոսենք, խոսենք այն մասին, թե որքան պայմանները ապահովված են։ Եվ պետք է հասկանալ, որ լիբերալ հարաբերությունները ըստ էության փաստորեն ոչ ամբողջական 20 տարիների ընթացքում մենք տիրապետում, ավելի շուտ գտնվում այդ դաշտում, և որևէ միտեղ գրված չի, որ 20 տարիները բավարար տարիներ են, որպեսզի դու կարողանաս բարոյահոգեբանորեն, ուրեմն կարողանաս իմպերատիվ անցնես։ Լավ, մենք զարգացած երկրների հետ իհարկե համեմատություն չենք անի, ճիշտ եք ասում, 20 տարին բավարար չի իսկապես համակարգային փոփոխությունների գնալու։ Այդ դեպքում կարելի է հետահայաց նայել եւ ուրեմն դինամիկան տեսնել փոքր եւ միջին բիզնեսի ավելացած արժեքի այդ ներկայությունը հնայում, ինչքան է եղել, տարեց տարի ինչպես է փոխվել, դա դրական է եղել միտումը, թե ես նաեւ լրագրողներին որպես հարց։ Այլ բան է, թե դրանք անում են այնպես մաքսիմալ ձևով, թե ոչ, որ այդ 40% իհարկե կա, մասնավորապես այն մոտեցումները համաձայն, որի որ մենք իրավական հիմքերով փոքր և միջին բիզնեսի համար պետք է ստեղծենք իսկապես ավելի նպաստավոր պայմաններ, դրանք կան, թե մենք լավ ենք օգտագործում, վատ ենք օգտագործում, առայժմ դա հարցի մի այլ կողմն է։ Մենք ուզում ենք ամեն ինչը տեսնել մի անգամից։ Հասկանում եք, որ զարգացումը ըստ էության, հասկանալի է, մենք ուսումնասիրել ենք, սխալ բաներ չենք ասում, բայց ամբողջ աշխարհի անցած դարերով պատմությունը մենք բերում ենք մի հարթության մեջ, ուզում ենք տեսնել, ասում ենք, վաղը դուք արեք ես բանը, բնականաբար ամեն ինչ ունի իր ինկուբացիան, և վաղը մենք պարզապես հնարավորություն չունենք։ Այլ բան է, որ գոնե ունեցած հնարավորությունների պայմանը մի գուծ է, մենք հնարավորությունները մաքսիմալ, առավելագույն, արդնավետ չենք օգտագործում, բայց դա էլ նոր պայմաններում շուկայական, ազատական հարաբերություններում աշխատելու մոտեցումներ են, որոնց ձևավորման մեջ են գտնում, փուլում են գտնում։ Ես ոչ մեկին ոչ պաշտպանում եմ սանով, ոչ էլ որևէ մեկը իմ պաշտպանության կարիք ունի։ Այո, փնտրվում, գտնվում է։ Վերադառնանք մեր բյուջեին, եթե ավելացնելու բան կունենաք, նաև ավելացնել, բայց նաև երևի սխալ հասկացվեց, ես ինչ-որ ոչ թե ես ասում եմ փոքր բիզնեսը պիտի հարկ չվճարի, փոքր բիզնեսը ինքը առանձին իր գործունեության մեջ իր հարկերը իր պիտի շատ մեծ չլինի, բայց փոքր բիզնեսը այնքան շատ պիտի լինի, որտով 65-70% էլ թող ապահովի, բայց հիմա վերցնենք, այո, բայց հիմա վերցնենք, տեսնենք առաջին անհրաժեշտության ապրանքների ցանկ վերցնենք 100 առաջին անհրաժեշտության ապրանքներ, ցորեն, շաքարավազ, կարակ, չգիտեմ ինչ, ամեն ինչը, ինչը որ կա, քանի տոկոսնա բերում փոքր բիզնեսը, 0%, ամբողջ տնտեսությունը գտնվում է, ասենք 15-20 մեծահարուստների ձեռքում։ Հարկային տեսանկյունից եւ բյուջեի տեսանկյունից այն չէ հետեւանք ունենա։ Գնանք նայենք առաջին հանրության ապրանքներ, հակառակը ցորեն չեն բերում, բայց սպանիկ բերում են։ Չէ, կարեք անկեղծ լինենք։ Գնանք նայենք։ Արի դիտարկումների մեջ անկեղծ լինենք։ Ոչ դու կարող ապատայ այդ տնտեսվարողը, որ բերում է 10,000 տոննա, եւ որը մեկը բերում է 1,000 տոննա, դուք նույն այսպես ասած լոգիստիկ հնարավորությունները տրամադրում։ Շատ լավ, առևտուրը նայենք, փոքր առևտուրը նայենք, բանը մեծած մանրացախ առևտուրը նայենք։ Ես գիտեք ինչ, այն խնդիրները, որոնք որ կան փոքր եւ միջին բիզնես, խոշոր բիզնես եւ այսպես ասած այդ հարաբերակցությունը, ինչ որ դուք ասում եք, ուննելով այդ մտահոգությունները կարող եմ ասել, բայց ինչ վերաբերում ներկրումների մասով, թե ինչ վերաբերում ընդհանրապես խոշոր բիզնեսի, եկեք թվաբանություն մենք կարեցինք նոր մի քիչ, դուք թվաբանության հետ համամիտ չեք, ուրիշ խնդիր, ես ասում եմ 63,000 ապահովում են 82,000 ապահովում են 75-ը, 3,000 ապահովում է կարծեմ 86-85%։ Լավ, բյուջեի տեսանկին սա մեզ բան կտա 2012 թվին։ Ինչ է կարելի բյուջեի տեսակետից, որ ասենք տալու կամ չտալու հետ կապված։ Բյուջեն դա հարկային մուտքերը, համենայն դեպս ինքն իր առումով, ես բյուջեի հետ կապված մի երկու դիտարկում անեմ, եթե թույլ կտաք ընդհանրացված։ Նախ առաջին ինչի համար։ Հարկին էլ ուզում ենք, որ անդրադարձ կատարեն։ Շուկայական հարկ եկի ավելի միշտ կոնկրետացնենք, էլ ինչի վրա։ Այնպես աբստրակտ չխոսեմ։ Օրինակ մեքենաների դեպքում ինչպես է ստանում։ Ասում եմ մեքենաները, որոնք որ ունեն 100,000-ից ավել արժեք, $100,000
մոտ 90,000, եւ 4 նախագիծը սպասում։ Եվ 4,000 խորանարդ մետր ծավա, խորանարդ սանտիմետր ծավա, այսինքն 400-ից ավել, նրանց տնակատում կիրառում ենք ավել դրուքաչափ։ Այսինքն ասում եմ մարդիկ, ովքեր որ քշում եք շքեղ ավտոմեքենա, մենք պետությունը գտնում ենք, որ այդ շքեղ ավտոմեքենան, որ ցանկանում է այս ճանապարհները, այսպես շահագործի շքեղով, շատ բենզին վառվով, միջի դուք ավելի շատ հարկ տա։ Այդ հարկն էլ վերցնենք, տանենք տանք ընդհանրապես սոցիալապես անապահովի։ Ինքը բենզին վառելով ցենտենց արդեն ակցիզ առնելով շատ է փող տալի։ Ինքը բենզին վառելով դա ի՞նչ անենք, դուք բենզինը շատ վառ, ինձ շատ է շատ ձերքի ձերքը չի տալիս, որ բենզին վառի եւ կներես բնապահպանականով էլ ես խնդիր ունենամ, որ Երևանում 4-ից 5 անգամ օդը ավելի շատ կեղտոտ լինի, ես էլ առողջապահությանը հատկացնեմ մոտավորապես 40 միլիարդ, որ գնան դրա վրա բուժվեն։ Իսկ այդ շքեղության ներողություն, պարոն Այվազյան, այդ շքեղ մեքենաների վրա հարկադրումը միայն նոր գնվողների դեպքում չէ կիրառվել։ Նախկինի վրա չի կիրառվում։ Այդ սկզբունքը ուզում ենք հասկանալ, այս ընդհանրապես այս անուղակի հարկումը ինչ սկզբունք ունեցավ, ինչու օրինակ ենթադրենք, որոշ երկրներում նաև անշարժ գույքից հարկումներ են անում որոշակի շեմից վերև գտնվող շուկայում։ Քննարկել եք ընդհանուր սկզբունքային առումով։ Բնականաբար մենք խոսել ենք եւ քննարկել ենք անշարժ գույք ասելով։ Օրինակ ենթադրենք, որևէ մեկին ժամանակի ընթացքում թույլ տվեցին վերցնել այսպես սեփականաշնման սերտիֆիկատներ եւ վերցրեցին գործարաններ։ Հիմա դա անշարժ գույք համարենք, թե մեկի սեփական տուն համարենք անշարժ գույք։ Այսինքն դա ի՞նչ է գալիս։ Մենք նորից գալիս ենք դեպի նույն նախկին սովետական Ամերիկայի կոլեկտիվիզացիա, այսինքն ձերքերից հետ ենք վերցնում։ Չէ՞ որ մենք գործման եւ ինչ գոտեվորման, այդ դրանք էլ պիտի հաշվի առնել։ Գոտեվորումներն էլ ենք վերցնում։ Հիմա ես ասենք տանենք, վերցնենք մարդու, վերցնենք Սևանի տարածաշրջանում ինքը ունի 5 հեկտարանոց գործարան, որ ժամանակի ընթացքում աշխատել է եւ մեր իրավիճակից ելնելով այսպես ասած քաղաքական, աշխարհակաղաքական, մեր հարևան գեղեցիկ հարևանների չակերտավոր իրավիճակից ելնելով մենք գտնվել ենք այն վիճակում, որ չենք կարողանում աշխատենք, ի՞նչ անենք, ասենք կուլակաթափման երկրորդ փուլը սկսենք, այստեղ խնդիր կա, այդ էս դուք դուք ասում եք սոցիալական, ի՞նչ է սոցիալական կոչվում, ես կարող եմ ասել մոտարապես ի՞նչ տենդենսներով ելնելով են սոցիալական ասել, դուքս միշտ ձեռնպա եմ մնում, օրինակ վերցնենք 2009 թվականը, երբ որ բյուջետային մուտքերը եկամուտների առումով 20-30% պակաս եղավ, երբ որ մենք 14.6% տնտեսական անկում ունեցանք, բայց սոցիալական ծախսերը մենք բյուջեի դիֆիցիտ ավելացրեցինք, հասցրեցինք 7.3-7.4%-ի, որ նմանատիպ որևէ պարագայում չէր եղել 2008 թվականին, 7 թվականին 1.3-1.4% էր։ Հասցրեցինք այդքան, բայց սոցիալական ծախսերից ոչ մի բան չի պակաս։ Բայց ո՞ն գրպանից գնաց։ Մեր, որ աշխատել ենք 20-30 տարի տանք, ո՞ն գրպանից։ Բայց այդ մերի մեջ չկան, գիտեմ, ես էլ եմ մտնում, չէ՞։ Հա, դու ես մեզ Բարում է վերջին հերը։ Ինձ համար բավին երեխայի համար դժվար չի լինելու, ձեզ համար է մենակ։ Դե ի՞նչ ես ասում, հստակեցնեմ, չեմ ասում ձեզնից չի գնա։ Բյուջե, բյուջե։ Դա ընդհանրապես պետության միասնական ընդհանուր ծախսերի կատարման հանրագումարն է, որ այդ գումարը հավաքում ես, ծախսում ես։ Այսինքն հավասարաչափ համենայն դեպս սոցիալապես եթե դու անապով ես ստանում ես դրանից, այսինքն խոսքը գնում եմ դու պետական կառավարման օրենսդիր մարմինի ներկայացուներին հարցեք բարձրացնում, ինչի՞ է կոչվում սոցիալական։ Մենք ինձ դրությամբ պարտավոր ենք կատարել պաշտպանական շատ խոշորագույն ծախսեր։ Պարտադրված ենք։ Ես վերջին հարցը ուզում եմ պարոն Ոստանջանին տալ եւ պետական եկամուտների կոմիտեի նախագահը ստեյության այս 101 միլիարդ լրացուցիչ հավաքագրումը ընդհանրապես իրատեսական չէր համարում։ Այդ դեպքում ինչպես իրատեսական չէր համարում, համարմեր դժվար։ Դժվար։ Այդ դեպքում ինչպես կբացատրեք, որ 100 հավաքել գերակատարած եմ։ Չեմ կարծում, այդպես մի ասեք, ուրեմն մենք մեխանիզմների առումով հարկահավաքման, ընդհանրապես պարտավորությունների ճիշտ պատշաճ կատարման առումով ունենք որոշակի խոցելիություն, պրոբլեմ։ Եվ բնականաբար պետական եկամուտների կոմիտեի նախագահան ամենալավը ինքն է հասկանում, թե ինչ ուղղություններով ու ինչպես ինչ դժվարություններ կարող են առաջանալ այդպիսի եկամուտների հավաքագրման առումով, եւ բնականաբար այդպես թաքցնելու բան չի, իսկապես այդ դժվարությունը կա բոլոր պարագաներում, մենք զուգահեռ պետք է կարողանանք մեխանիզմների այնպիսի ինստիտուտ զուգահեռ զարգացնենք, որի պայմաններում այո, ամեն մի քաղաքացի անձ ավելի շուտ իրավաբանական կամ ֆիզիկական
որպեսի պատշաշ ձևով պարտաճանաչ կատարի իր պարտավորությունները իր երկրին նկատմամբ։ Դա ամրագրված է մեր սահմանադրությամբ, եւ այսօր եթե մենք ունենք տարբեր տեղերում չլուծված ու դժվար հարցեր, հենց պայմանավորված է հատկապես նրանով, որ մենք մեր պարտավորությունները լավ չենք կատարում։ Հա, հանգամանքների բերումով Հայաստանի Հանրապետություն ստացվեց եկամուտների բևեռացում։ Ուրեմն բավականաչափ մեծ եկամուտներ ունեցող ԵԳԴ մյուս ծայրում բավականաչափ մեծ զանգված փոքր եկամուտներ։ Հիմա դրանով ուզում եք դրեք շքեղության, թե ինչ պետությունը կարող է անել եւ անում է այդպիսի քաղաքականություն, եւ պետք է ողջունել այդ քաղաքականությունը։ Բայց բոլոր պարագաներում այս երկիրը, երկրի կառավարման պրոցեսը չափազանց սարսափելի բարդ մի բան է, եւ մտածել, որ ինչ որ գիտեն լավ բանը ու չեն ուզում անել, առնվազն այդպիսի բան չկա։ Եվ ցանկացած երկիր, այդ թվում նաև մեր երկիրը, անում է հնարավոր ամեն ինչ։ Ես ասում եմ վերջին հնարավորությունը տալ մեր լրագրողներին, ովքեր շատ լավ լուսաբանում են տնտեսական թեմաներով, ձեզ մեկական հարց ուղղելու, դուք այդ հնարավորությունը ունեք։ Նախ հարց, առաջին հարց, պարոն Ոստնջան, այս մեկ շքեղության հարկը ինչու այս տարի բացվեց ու չմցվեց, ասենք, անցած տարի, օրինակ անցած տարի, ակնհայտ է, որ կոնգրեսի առաջարկած ծրագրից է, եւ շքեղության հարկը, եւ պրոգրեսիվ եկամտահարկը, այո, գինու լրացուցիչ հարկումը, որ բերել էիք դուք, նաեւ պարոն Այվազյանի ջանքերով դա հանվեց, դա նույնպես գրված էր, որ չի կարելի գինու հարկը բարձրացնել, չգիտեմ ինչ էին բերել, բայց ինչու՞ տվել, որ չէ, շքեղության հարկը շատ հեշտ է, մեքենայի շքեղության հարկը ինչքան հեշտ էր հանել, ախր առաջարկվել է անցած տարի բյուջեի մեջ չէ, դու հնարավորություն տաս, ես կպատասխանեմ, այո, ես էլ եմ ասում, ինչի անցյալ տարի, ինչի նախ անցյալ տարի, մենք չենք կարելի շքեղել, ինչի պրոգրեսիվ սանդղակները չենք օգտագործել, որպեսզի եթե դա ուզում եք համարել քաղաքական որևէ ուժի, մասնավորապես Հակիմ Մենաշնորը, ի՞նչ ո՞տ դու Մենաշնորի ինստիտուտ չկա, շատ լավ է, ուրեմն նրանք են։ Մենաշնորի քննիրը չի, ուզում ասեմ առաջարկը կա, արդեն ձևակերպված առաջարկը կա, ձևակերպված առաջարկը կա, պարոն Ոսանջան, ինչի՞ անցած տարի, դե հիմա դա գործվեց արդեն, ի՞նչ անեն, ինչի անցած տարի, ոչինչ, բայց ասում են լավ է, ուժ կան երբեք, դե ուրեմն այդ դեպքում այնտեղ կան էլի լիքը ուրիշ առաջարկներ, որոնք չեն կանոն, ի՞նչ չեն կանոն, դուք տեսեք, որ հանդուրժողականությամբ, համբերատարությամբ լսվեք, կտեսնեք, որ մյուս տարի այն մյուսն է եղավ, այն մյուսն է եղավ։ Տեսնենք։ Ռուբեն, դուք հարց ունեք մեր պատգամավորին։ Ես կուզեի սենց մի բան նշել եւ հարց տալ։ 13 միլիարդը ըստ էության, որը դրած այդ հարկային փոփոխությունների տակ, դրա այդ շուրջ ավելի խոսակցությունները նույն լրագրողների շրջանակներում ու mass media-ներում ավելի շատ է, քան այդ հարցը արժի։ 13 միլիարդ մոտավորապես բյուջե ավել հավաքակրելու համար, ասեմ, մոլիբդենի միջազգային գները, որ մի 20% բարձրացավ, այդ 13 միլիարդը ավտոմատ կգա կլծվի մեջը, կամ եթե գազը ապրելի 1-ից ռուսական թանգացավ, ավտոմատ ԱՀ-ով այդ 13 միլիարդ, այսինքն դա էստեյության ոչ մի բան չկա։ Ես կուզեի սենց հարցնել դրա ներքո, արդյոք չեք կարծում, որ դա ուղղակի հաջողված իհարկե PR ակցիա էր կառավարության կողմից նախընտրական տարում, ավելի շատ այդ հարցը այդքան չարժեր, ինչքան դրա շուրջ PR-ը արա։ Այո, եթե դուք տեսնեիք հարկային փաթեթի նախնական տարբերակը եւ վերջի տարբերակը, ես ասում եմ, որ այդ ձեր հարցը ձեր մոտ լրիվ դուրս դուրս գար, ա, 40 երկրորդը։ Եթե մենք խոսում ենք, որ 13 միլիարդի հետ է կապված, դա այսօրվա ցուցանիշներով է գնահատված, մենք գտնում ենք, որ այստեղ կա շատ ավելի լուրջ գործիքներ, շատ ավելի լուրջ գործիքներ, որ կտա ըստ վերային տնտեսության մոտավորապես մենք ասենք հաշվարկում ենք, որ դա կլինի 0.07%, թե եթե 0.07% են մենք հաշվարկում ենք, որ դա կարող է ընդհանուր հարկերի ԵՆԱ-ի մեջ բերել, դա մոտավորապես կտա մի 25-30 միլիարդի կարգիլ, մոտ ասենք, եթե այսպես 0.24 միլիարդ։ Երբ որ դուք տեսնում եք սկզբնական փաթեթը, ինչը որ գալիս է, ինչը երբ որ դուք ունենում եք վերջնական եւ հիմնական աշխատանքը գնում է ազգային ժողովի հանձնաժողովներում, որտեղ մակրվում է 2 ամսից ավելը, մենք համար է հսու չասեն, ամեն օր աշխատել ենք, բացի շաբաթ-կիրակիներից, եւ այդ 26-27 օրենքները, ինչի մասին որ մենք խոսում ենք, դեռ ամբողջապես մենք ունենք լուրջ հարցադրումներ, որ գիտես կա աշկը սանել ունքը սարկելու ժամանակ հանկարծ աշկն էլ չհանես։
Ովքեր էին այսօր ավելի համոզիչ, օրենսդիրները, թե լրագրողները? Այնուամենայնիվ, ամենահամոզիչն այն է, ինչ մենք տեսնում ենք մեր շուրջը. Ժողովուրդը շարունակում է ապրել ծայրը ծայրին հասցնելով. Կհանդիպենք. Հաղորդման գործընկերն է Report.am կայքեջը. Report.am իրադարձություններն այնպես, ինչպես կան։